Երևանի պետական կոնսերվատորիայի ուսանողական սիմֆոնիկ նվագախումբ, 7 սոլիստ, փորձեր, ամիսների աշխատանք ու մեծ պրեմիերա. Սեպտեմբերի 16-ին Երևանի պետական կոնսերվատորիայի օպերային ստուդիայի հանդիսատեսը հնարավորություն ունեցավ վայելելու Մոցարտի Դոն Ջովանի օպերան։ Տիկին Պապյանը ինձ առաջարկություն արեց բեմադրել Դոն Ջովանի օպերան Մոցարտի, որ ինձ համար շատ մեծ անակնկալ էր այդ առաջարկությունը, բայց նաև մեծ պատիվ և իսկույն ոգեշնչվեցի այդ մտքով։ Տաղանդավոր երիտասարդները ոչ միայն մեր այսօրն են, այլև հենց նրանք են մեզ ու մեր դեմքը ներկայացնելու արտերկրում։ Սակայն այսօր օպերային ստուդիան բախվել է լրջագույն խնդիրների, որոնք հնարավորություն չեն տալիս թե պարբերաբար բեմադրություններ իրականացնելու, թե սահմանված ամենաիրատեսական պլանները կյանքի կոչելու։ Մենք պարզապես չունենք ֆինանսներ, այդպես ասեմ, բայց ունենք մեծ ծրագրեր և մեծ մտահաղացումներ։ Իմ հիմնական ծրագիրը այն է, որ այստեղ ծնված, Հայաստանում ծնված, մեծացած, կրթություն ստացած երիտասարդները, որ արվեստագետները, որոնք արտասահմանում մեծ հաջողություններ են գրանցել, նրանք կան և այստեղ իրենց տուրքը մատուցեն, ստեղծեն միջավայր, որպիսի ճաշակ ձևավորվի, որպիսի մտայնություն փոխվի, որպիսի երիտասարդները ավելի կարողանան իրենց ուժերի վրա վստահ լինել, հենվել և հասկանալ, որ այն ճանապարհը, ինչ որ անցել են մեծ արվեստագետները, իրենք էլ կարող են դա անել։ Օպերային ստուդիան հոգատարության ու ուշադրության կարիք ունի։ Մեծ ու փոքր ծրագրերն իրականացնելու համար անհրաժեշտ է աջակցություն, թեթևացնելու այն բեմական խնդիրները, որոնք խոչընդոտում են տաղանդավոր երիտասարդներին ներկայանալու, ներկայացնել իրենց հնարավորությունները։ Մենք շատ մեծ նվեր ստացանք Հայաստան հիմնադրամից, համակարգիչ պուլտ, չգիտեմ դա ինչպես է կոչվում, որը բավականին արժեքավոր, իսկապես մեզ համար հետագա մեր վարձակալությունների խնդիրը մի փոքր հոգսը թեթևացրեց, շատ շնորհակալ ենք դրա համար։ Հայաստան համահայկական հիմնադրամի ֆինանսավորմամբ օպերային ստուդիան հնարավորություն ունեցավ ստանալու ձայնային և լուսային սարքավորումներ։ Այս ամենը հնարավորություն տվեց ստուդիային բեմադրելու, հանդիսատեսին ներկայացնել Մոցարտի Դոն Ջովանի օպերան, իսկ առաջիկայում նրանք շատ նպատակներ ունեն։ Դեռ կան խնդիրներ, որոնք հնարավորություն չեն տալիս առավել մեծ քայլեր կատարել, բայց ստեղծագործական առումով կան մեծ ու գունեղ երազանքներ, որոնք կարող են իրականություն դառնալ, եթե նմանօրինակ աջակցությունները շարունակական լինեն։ Մենք բավականին արդեն ստեղծագործություններ ունենք, բեմադրել ենք Գլուկի Օրփեուսն ենք բեմադրել, Բրամսի Գեղեցկուհի Հիմագելոնեն, հիմա պիտի անենք Դոն Ժուանը, այսինքն կարող ենք խաղացանկային թատրոն դառնալ, բայց մինչև որ չլուծենք այդ խնդիրները, չենք կարող։ Հետագայում ես ունեմ իսկապես շատ մեծ ծրագրեր և հույս ունեմ կկարողանանք դա իրագործել։ Տաղավորում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի օպերային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Հասմիկ Պապյանը։ Ողջույն, Տիկին Պապյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Տիկին Պապյան։ Օպերային ստուդիան ոչ միայն խթանում է մշակույթի զարգացման, այլ նաև հնարավորություն է տալիս երիտասարդներին դրսևորել իրենց տաղանդը։ Այսօր լիարժեք գործունեության համար ինչ խնդիրներ ունի ստուդիան։ Դուք իրավացի եք, օպերային ստուդիան մեծ ցատկահարթակ է երիտասարդ տաղանդների համար, որոնց պակասը մենք չունենք, ունենք անթիվ անհամար երիտասարդ հրաշալի երգչուհիներ, բաց ունենք տեխնիկական հնարավորությունների, տեխնիկական հագեցվածության և կարճ ասած ամեն ինչի կարիք ունենք։ Իսկ ինչ խնդիրներ լուծեց Հայաստան համահայկական հիմնադրամը։ Հայաստան համահայկական հիմնադրամը մեզ շատ մեծ նվեր արեց, իսկապես անսպասելի, շատ մեծ անակնկալ և արժեքավոր նվեր։ Մեր հոգսերը բավականին թեթևացան, մենք ունեցանք LED լուսային սարքավորումներ և դա ամբողջացվեց մի վահանակի վրա, որը ավելի հեշտ է կառավարել։ Օպերային ստուդիան երկար տարիներ չէր գործել և երբ որ ինձ հրավիրեցին ստանձնելու գեղարվեստական ղեկավարի պարտականությունները, ես մեծ պատասխանատվությամբ գործի անցա և հասկացա, որ մեզ հարկավոր է ոչ միայն երիտասարդ երգիչների համար ցատկահարթակ պատրաստել, այլ ունենալ, թույլ տվեք ասել, ալտերնատիվ օպերային թատրոն։ Ես շատ մեծ հավակնություններ ունենք և ունենք տեխնիկական հնարավորություններով և սարքավորումներով
ուրեմն լրացնելու մեր օպերային ստուդիան, որպեսզի կարողանանք հրավիրել, շարունակել հրավիրել մեծ արտիստների։ Ես այդպիսի ուրեմն ծրագիր ունեմ, հրավիրել Հայաստանում ծնված, մեծացած, կրթություն ստացած եւ արտասահմանում հաջողության հասած արտիստների, նկարիչների, երաժիշտների, որոնք անթիվ անհամար են։ Ես 32 տարի ապրել եւ աշխատել եմ արտասահմանում եւ ունեմ շատ մեծ ուրեմն տվով գործընկերներ, որոնց արդեն մի քանիսին հրավիրել եմ 1.5 տարվա ընթացքում։ Մեզ մոտ եղել է Տիգրանցի Թողցյանը եւ ինքը արել է ուրեմն Օրփեոս եւ Էվրիդիկե օպերայի ձևավորումը, հետո վերջերս ունեցանք Լուսինե Խաչատրյանին, դաշնակահարուհի եւ ռեժիսոր Խաչատրյան հայտնի, Խաչատրյան ընտանիքի ուրեմն դուստրը, Սերգեյ Խաչատրյանի քույրը, եւ դա շարունակական է լինելու։ Մենք շատ շնորհակալ ենք, ես անձամբ շատ շնորհակալ եմ Հայաստան հիմնադրամին այսպիսի շքեղ, շռայլ նվերի համար, որը իսկապես խթանկը հանդիսանա մեր հետագա տեխնիկական ուրեմն հնարավորությունների եւ թույլ տվեք ասել մի քիչ պարզերես Երևանու համար հանրությանը եւ ժամանակակից աշխարհին։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Կառավարում Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հասմիկ Պապյանն էր։